մի քիչ տալած կտա քու ընտրեմ ու համել ես դեպի պատն եմ անընդհատ դե որ առաջ գամ հա Հայաստանի իշխանությունը դուք դուք ինչպես միշտ ես հաճախ եմ չի ասում որ օրինակ եթե որ դուք անհատապես մոտենում եք անհատապես չէ դուք հարցը մի ավարտեք որովհետև ձեր հարցի մեջ արեցիք պնդում որը կեղծ է եւ ես երբ ես հաճախ ասացիք որ Հայաստանի իշխանությունը հայտարարել է որ չի իրականացնելու նոյեմբերի 9-ին 9-րդ կետը նման բան է հայտարարել ոչ մի շարունակեք որովհետև դա սուտ է Մեր շատ սիրելի հարգելի լրագրողը ասաց, որ Հայաստանի իշխանությունները հայտարարել են, հայտարարել նշանակում է բարերով Որ Չակերտները բաց Իսկ դուք ինչ իրավունք ունեք Արմեն Գրիգորյանի խոսքը Չակերտներից հետո փոխել Չակերտներից հետո Հայտարարել է, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը կետը չի իրականացվել։ Նման բան հայտարարել է Արմեն Գրիգորյանը։ Դուք Եվ դա ձեզ իրավունք է տալիս ասելու, որ Արմեն Գրիգորյանը հայտարարել է Դա միգուցե արդեն որպես հարց ձևակերպեիք։ Արդյոք ինչ են արդեն դա միգուցե դուք որպես հարց ձևակերպեիք, եթե դուք որպես եթե դուք լինեիք այնքան, բայց ձեր հարցին դա ձեր հարցի մեջ կա պնդում, որը արդեն իսկ կեղծ է, սուտ է, ավելի ճիշտ, քանի որ դուք դա Այսինքն դուք սուտ ասեք, ես ճշմարտությունը ասեմ։ Այլ հարց խնդրեմ։ Պարոն Եղայան, այդ հայտարարության 9-րդ կետում նշված է, որ ճանապարհների ապաշրջափակումից հետո այդ հատվածում վերահսկողությունը իրականացնել են ռուս սահմանապահները, այդպես է թե ոչ։ Դուք գիտեք, որ մեր հայ-իրանական սահմանի երկայնքով կան ռուսական ռուս սահմանապահ ուժերի ուղեկալներ եւ նաեւ հայ-իրանական սահմանի, նաեւ Մաքսակետում էլ, մի քանի այլ կետերում էլ եւ այստեղ երկու հարց մենք պետք է իրարից տարանջատենք։ Հայաստանի Հանրապետության իրավազորության տակ գործող ճանապարհ, թե Հայաստանի Հանրապետության իրավազորությունից դուրս գործող ճանապարհ։ Հայաստանի Հանրապետությունը ասել է, որ Հայաստանի Հանրապետության իրավազորությունից, այսինքն յուրիսդիկցիա, այսպես ասած, հա, ավելի պարզ են գալի տերմինով, Հայաստանի Հանրապետության իրավազորությունից դուրս գործող ճանապարհներ Հայաստանի Հանրապետությունում չեն լինելու։ Սա է, բայց այդ հայտարարության մեջ նման հստակեցում չկա, այնտեղ նշված է, որ այդ հսկողությունը իրականացնելու է ռուս սահմանապահները։ Հսկողություն իրականացնելը այլ հասկացություն է։ Հիմա օրինակ ես նույնպես եմ ասում, հենց Մեղրի Մաքսակետում, հիմա եթե դուք ցանկանաք գնալ Զվարթնոց օդակայանում, օրինակ, դուք իջնում եք Հայաստանի Հանրապետություն, այնտեղ դուք կարող եք հանդիպեք ռուս ոնց է կոչվում, իրենց համապատասխան ծառայության, բայց իրենք գործում են Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո կարող է լինել հայ սահմանապահ։ Այսինքն դուք նույնպես եմ կրկնում, այստեղ մեխը այն է, որը ճանապարհը պիտի լինի Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Ինչով է հսկելու։ Հսկողության ճանապարհը բանտ չի։ Դուք ես չասացի բանտ, ես ասում եմ ով է վերահսկելու։ Հայաստանի Հանրապետության սահմանը հատելուց ցանկացած օտարերկրյա ավտոմեքենա պիտի հանդիպի Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող սահմանապահի։ Բայց երբ մենք ստորագրում ենք հայտարարություն, որտեղ նշվում է, որ ռուս սահմանապահն է հսկելու ապաշրջափակված ճանապարհի հատվածը, դա ինչ նկատի ունենք, այդտեղ ինչ ընթացակարգ է գործելու, ինչ է անելու կոնկրետ։ Դա կարող է վերաբերել ճանապարհի անվտանգությանը, բեռների անվտանգությանը, ամեն դեպքում հասկանում եք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դեռ որոշակի այսպես չկա էլի այդ փոխվստահության այն մակարդակը, որ կա ենթադրենք այլ պետությունների հետ։ Ամեն դեպքում որոշակի նոյեմբերի 9-ին 20 թվականի բնական է, որ կային որոշակի անվտանգային հարցեր ու հիմա էլ շատ դեպքերում կան եւ ճանապարհի, այսինքն ուղևորը չէ, բեռնա փոխադրումների նկատմամբ վերահսկողությունը պետք չի։
Այսինքն անվտանգության միջոցառումների նկատմամբ վերահսկողությունը պետք չի անպայմանորեն բերել միացնել այն հարցի հետ, թե սահմանին ինչ որ պետությունը ներկայացնող կամ որ ազգության սահմանապահ է նստացնում։ Դրանք երկու առանձին հարցեր են։ Այսինքն մի րոպե, այսինքն բեռնատարները հսկելու են Դրանք աշխատանքային քննարկման հարցեր են, բայց կարևոր հարց այստեղ ոչ թե ձեր ասած հարցն է։ Դուք նկատեք ադրբեջանական ավտոմեքենաների մեր տարածքի անվտանգությունը։ Կներեք ձեր հարցը, կներեք ձեր հարցի մեջ ես ռելևանտություն չզգացի։ Իսկ թվաց դուք հարցնում եք, այսինքն մենք ինչ պետք է մտածենք։ Մեր տարածքում մենք ում անվտանգության առումով, իրենց թե մեր։ Մեր տարածքում մենք անվտանգ ենք, մեր տարածքում թող արդեն ուրիշները պիտի, ոնց ասեմ, ոնց ձևակերպեմ, դուք ինձանից ուզում եք անպայման, կնայեք ձեր հարցը չի ձևակերպված, էլի, ձեր հարցից ենթադրվում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում մենք պիտի անհանգստանանք, մեր իսկ տարածքում, մենք մեր տարածքում ենք, մենք ինչ ունենք անհանգստանալու։ Դուք էլ շարգումը պիտի բերեք ազգային ժողով։ Ձեր խոսքից մի հարց էլ էլի, այսինքն ստացվում է ռուս և հայ սահմանապահները միասին են լինելու։ Ես նման բան չեմ ասել։ Երբ որ ասում եք բեռնատարների իններորդ կետի այդ դրույթը, երբ որ իններորդ կետի դրույթը ասացիք, որ խոսքը վերաբերում է բեռների անվտանգությանը, այնտեղ բառարբար ես այնտեղ կոմունիկացիաների մասին են, քանի որ այս պահին, քանի որ այս ճանապարհին իրենց գործառույթը ո՞ր է լինելու։ Դուք գիտեք խնդիրը ո՞րն է ընդհանրապես իմ քաղաքական գործիչների և լրագրողների հետ շփման, որ դուք հաճախ տալիս եք հարցեր, որոնք դեռ լուսման ընթացքում են։ Այսինքն դուք գրված է դա, պարոն Եղոյան։ Այո, հայտարարության մեջ գրված, ընդհանրապես պայմանագրերում հայտարարություն եմ գրված տեքստերը իրագործվում են որոշակի մեխանիզմներով, այդ մեխանիզմները լուծվում են բանակցությունների ընթացքում, պայմանագրերում, հայտարարություններում գրվում են ռազմավարական, ընդհանուր գծերով, սահմանումներն են տրվում, թե դրան գետնի վրա, դուք հիմա ինձ հարցնում եք, այ կոնկրետ որ հասնենք սահմանին, ընդտեղ լինելու է այս ինչ պետությունը ներկայացնող սահմանապահ, թե չի լինելու։ Դա չի, արդեն ես հարցնում եմ, իրենք ինչ են անելու։ Դուք բացատրեք, ինչ է դա նշանակում։ Ապա շրջափակում են տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երկու ուղղություններով անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողություն իրականացնում են Ռուսաստանի սահմանապահ ծառայության մարմինները։ Տրանսպորտային միջոց, մի հատ նույնիսկ կարդակ, տրանսպորտային միջոցների այդ հատվածը, տրանսպորտային և բեռների, բայց դրանց առաջ քաղաքացիների, հասկացա, ես Վերջի երեք բառը կտա։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողություն իրականացնում է։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողություն։ Այսինքն ստացվում է, տրանսպորտային հաղորդակցության սահմանապահները միացել են արդեն։ Ըստ իս ես դա չտեսա այդտեղ տեքստի մեջ, տրանսպորտային ամեն դեպքում, այո, բայց որտեղ, ոնց, ինչ ձևաչափով, դա կլինի ուղեկցում, դա կլինի դիտարկում, վերահսկողությունը շատ լայն հասկացություն է, 21-րդ դարում, այսինքն հազարը մի տեխնիկական միջոցներ կան վերահսկելու, վերահսկողություն նշանակում է, ինչ էլ ոնց ասեմ, վերահսկել բառը, չգիտեմ, ոնց ես վերա, դուք ինձ խնդրում եք, որ ես բացատրեմ, թե ինչ է նշանակում վերահսկել։ Հենց հիմա քննարկումները գնում են այն հարցի շուրջ, թե ինչպես են ճանապարհները ապա շրջապակվելու, տեխնիկական մանրամասները, թե որ շենքում ով են նստելու, որ
տեսախցիկով ով է դիտարկելու ճանապարհի որ մետրը։ Դրանք արդեն տեխնիկական հարցեր է, լինելու է ուղեկցում, թե չի լինելու, լինելու է ուղեկցում Շարասյան, որևէ Շարասյան արջևից եւ հետևից, թե քանի ավտոմեքենա, դրանք տեխնիկական հարցեր են։ Բայց կարևոր հարցը, նորից եմ ասում, այստեղ կա շատ կարևոր հարց։ Հիմա օրինակ, ես նորից եմ ձեզ հարցը տալիս, օրինակ, հայրենական սահմանը հատելուց վերահսկողությունը իրականացնում են ռուսները, թե չէ։ Մենք ձեր այն նույն ձեր հարցին, օրինակ ես հիմա իրականացնում են, թե չեն իրականացնում։ Հայաստանը եւ Ռուսաստանը համատեղ են իրականացնում։ Այդպես, այսինքն եթե ձեր կարդացածով ես փորձեմ հարցը վերադարձնել ձեզ, հայրենական չէ, չէ, հասկացա, հասկացա, չէ, ուրիշ բան եմ հարցնում։ Մենք այլ այլ համաձայնագրով դա կարգավորվում, բայց հիմա եթե վերահսկել բառը մենք փորձենք բացատրել, վերահսկում են, թե չեն վերահսկում հայրենական սահմանը ռուսները։ Ես ձեզ եմ հարցնում, այնիշ տեղի ունենում հայրենական սահմանին, դուք դա կոչում եք վերահսկել, կարող ենք այդ բառը կիրարկել այնտեղ։ Իհարկե հերքեց, որովհետև ադրբեջանցիները ասում են, այն ինչ իրանց է ձեռնտու։ Ադրբեջանցիներին բնականաբար ձեռնտու է ինչքան քիչ հայկական վերահսկողություն, այնքան ադրբեջանցիների համար լավ։ Իսկ մեզ ինչն է ձեռնտու։ Մեզ ձեռնտու է ինչքան շատ հայկական վերահսկողություն, այնքան լավ։ Հիմա դուք ասում եք Մհեդ Գրիգորյանը իրանց փոխվարչապետին հերքեց։ Նա ոչ թե հերքելու հարցը չի այստեղ, այստեղ մոտեցման հարցն է։ Նա ասում է պիտի մենք ուզում ենք, որ լինի այսպես, իսկ Հայաստանն ասում է, որ մենք էլ ուզում ենք, որ լինի այսպես։ Եվ դա կոչվում է բանակցություն։ Հիմա դուք ինձ ի՞նչն եք հարցնում։ Էնպես չի, որ հենց վաղը տեղի ունենալու, դա որ ինձ հարցնեք, այ վաղը ի՞նչ է տեղի ունենալու։ Դուք ինձ հարցնում եք մի բան, որի մանրամասները դեռ քննարկվում են, բայց բովանդակային առումով կարող եմ ասել, որ Հայաստանի ամփոփող դիրքորոշումն այն է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող ճանապարհները պիտի գործեն Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Մոդալիտիները, այսպես ասած, տեխնիկական նրբությունները արդեն առանձին քննարկման առարկա են։ Եթե իսկ դուք չգիտեք, որ ի սկզբանե եղել Երրակողմ հայտարարությունը չի հերքում դա։ Երրակողմ հայտարարությունը կասկածի տակ չի դնում Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ, Հայաստանի Հանրապետության իրավազորությունը կներեք, ոչ միայն հայտարարությունը, ես ձեզ ասեմ ավելին, նույնիսկ օրենքով չի կարող դա փոխվել, նույնիսկ ազգային ժողովը չի կարող ընդունել օրենք, որը Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի նկատմամբ Հայաստանի Հանրապետության իրավազորությունը կսահմանափակի։ Նման հարցերը, եթե նման հարց ինչ-որ մեկի մտքով անցնում է, որ իրականացնի, կարող են լուծվել միմիայն հանրաքվեով, սակայն նման պլաններ չկան։ Դուք քարտեզը նայեք, ինչն է դա։ Դուք ուղղակի քանի որ տեղեկություն չունեք, եւ ես մեկ անգամ արդեն Newsem-ի հետ խոսակցության ժամանակ ես ասել եմ Գորիս Կապան ճանապարհի մասին, դուք ուղղակի ուրիշ բան չէ, դուք պետքա գնաք եւ վերցնեք քարտեզ, եւ քարտեզի վրա կան գծեր, եւ այդ գծերը անցնում են որոշակի տեղերով, իսկ ենթակառուցվածքները անցնում են ելի որոշակի տեղերով, ուղղակի դա կոչվում է սահման, դա գիծը, այդ գիծը որ նայեք, այնտեղ ամեն ինչ պարզ կլինի։ Ռուսաստանը այլ բան չի ասում, Օվերչուկը քանի անգամ հայտարարեց, որ իրավազորության հարց չի քննարկվելու, Օվերչուկը քանի անգամ հայտարարեց, դուք դա տարածեցիք, որ Օվերչուկն ասում, երևի արդեն ես երբ Facebook-ը բացում եմ, այդ նույն հայտարար, այդ մարդը ստիպված ամեն անգամ այս շահարկումներին ի պատասխան ասում է, որ չկա նման բան, չկա, միայն Հայաստանի իրավազորության ներքո, այլ քանի անգամ ասի։ Իդեպ նույնը Ռուսաստանի նախագահը կարծեմ թե ասեց վերջերս։ Երբ որ Ադրբեջանի հետ համանախագահողն է նման հայտարարություն անում, դա ինչ է նշանակում։ Նկատնեք փոխվարչապետը իրենց։ Երբ որ ասում է, որ պետք է, ես ասացի դա ինչ է նշանակում։ Ադրբեջանը ուզում են, որ այնտեղ ռուս տրվի ճանապարհը։ Իրենք բնականաբար ոչ, իրենք ուզում են, որ այնտեղ ինչքան հնարավոր է քիչ հայկական վերահսկողություն լինի, ու դա առանց ինձ փոխվարչապետի ասելու էլ պարզ է, շատ տարօրինակ կլիներ, եթե իրենք ասեին, որ
uzum enk shat haykakan verahaskoghutyun. Parze irank uzum enk kich haykakan, bas da irank uzelov chi, hents eta hartsa. Da irank uzelov chi. Da Hayastani Hanrapetutyan uzelov e. Որովհետև գոյությունի միջազգային իրավունք, գոյությունի միջազգային կարգ ու կանոն եւ բոլոր պետությունները, եթե դուք տեսնում եք հիմա աշխարհում տարբեր կենտրոններից եկող հայտարարությունները, ցանկացած պետություն ինքն է իր տարածքում որոշում, որ ճանապարհը, որ կարգ ու կանոնով օգտագործի, տիրապետի, տնորինի եւ այլն։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ասել է, որ իր ավազորությունը չի զիջվելու, վերջ։ Ես այդ հարցին պատասխանեցի արդեն, որ իմ կարծիքով այդ պատճառով չէ։ Առաջին հարցն է դա։ Չեմ կարող ասել։ Դա շատ դժվար հարց է, չեմ կարող ասել։ Իսկապես չեմ կարող ասել, որովհետև այդտեղ նրբություններ կան, որոնք շատ դժվար իսկապես մեկնաբանել, բայց իսկապես դա շատ բարդ process է։ Շատ բարդ process։ Ներողություն էլի եւ աշխատանքային խմբում Եռակողմ հակասությունների պատճառը հենց դա է, թե ում հասկողության ներքո կլինի ճանապարհը, ռուսների թե հայերի։ Դա է պատճառը, որ դուք էլի սխմում եք, էլի արդեն դուք գիտեք բարդ հարցերը սխմում եք մեկ բառի մեջ, վերահսկողություն։ Նույնիսկ եմ ասում, այսօրվա տեխնիկական միջոցներով շատ լայն հնարավորություն կա վերահսկողություն հասկացության տակ գետնի վրա կազմակերպել տարբեր միջոցառումներ, հա, բայց սա չի հարցի մեխը, սա չի։ Դուք անընդհատ հարցը տանում եք դեպի տեխնիկական նրբությունները, հարցի մեխը դա չի, հարցի մեխը այն է, Հայաստանի Հանրապետություն երբ մտնում է մեկ ավտոմեքենա, Հայաստանի Հանրապետությունը պիտի 100%-ով իմանա ինչ է այդ մեքենայի մեջ, ինչքան է այդ մեքենայի մեջ, երբ մտավ այդ մեքենան Հայաստանի Հանրապետություն, երբ դուրս եկավ Հայաստանի Հանրապետությունից, այ սրա մասին է խոսքը։ Եվ մեր պատասխանն այն է, որ 100%-ով Հայաստանի Հանրապետությունը սա պիտի իմանա մեկ, եւ երկրորդ հերթին ունենա իր ավազորություն որոշելու, թե որ ավտոմեքենան, որ տեսակի բեռը, որ քանակի բեռը կարող է մտնել Հայաստանի Հանրապետություն, եթե օրինակ արգելված, հասկանում եք, չէ՞, իմ անունը չտամ այդ բեռների, բեռներ կան արգելված, որոնք բնականաբար հասկանում եք, չեն կարող տեղափոխվել։ Այդտեղ նշածին բեմեմիային Ադրբեջանը, պարոն Եղոյան։ Բայց չէ, ընդհանրապես միջազգային սահմանների վրա դուք տեսնում եք հիմա, օրինակ, ինչի՞ մենակ Թուրքիա, դուք ասում եք Թուրքիա-Ադրբեջան, տեսեք, Իտալիայից բանան էր գալիս Հայաստան, պարզվեց, այդ բանանի մեջ կա թմրանյութ, այսինքն, տեսեք, չէ, մի տոննա էլ Հայաստանի սահմանին հայտնաբերվեց, սա հայտնաբերվեց, որով, այսինքն, իրավազորության եկավ հասավ Հայաստանի սահման ու հայտնաբերվեց, չէ, այսինքն, Հայաստանի Հանրապետությունը պետք է վերահսկի իր սահմաններից, ինչ է մտնում Հայաստանի Հանրապետության տարածք, ու նույնը պետք է վերաբերի բոլոր սահմաններին եւ բոլոր պետություններից եկող բեռներին, սա է ասվածը, հիմա տեխնիկական միջոցներով այնտեղ կլինի մի տեսախցիկ, որը մի կամ մի, չգիտեմ, սարք, որին հասանելիություն կունենան նաեւ ռուսները, այս չափով, այն չափով, այս ուժի սարք, այն ուժի սարք, ուժեղ սկաներ, թույլ սկաներ, չգիտեմ, արտաքին դիտարկում, թե եւ դա արդեն տեխնիկական ներփություններ են, չնայած եմ ասում։ Պարոն Եղան, ձեր այս ասած ամեն ինչի հետ կապված առարկություններ ունի միայն Ադրբեջանը, Ռուսաստանը սրանց հետ ներփոխվածային է։ Դրանք բանակցային ներփություններ են, ես չեմ կարող բանակցային ներփությունները պատմել։ Ես չեմ կարող իրենց անունից խոսել։ Դա դուք Հայաստանում Ռուսաստան ունի դեսպանություն, ճիշտ է, այս ձեր հարցը, ին հարցին, որը պիտի պատասխանեն ռուսները, խնդրում եմ ուղղել Ռուսաստանին, ես Հայաստանին վերաբերող հարցերին պատասխանեմ։ Հա, երկուսին էլ կպատասխանեմ։ Կռիվ մի արեք, Ժորժ ջան, երկուսին էլ կպատասխանեմ։ Հա, պարոն Եղոյան, տեսեք, դուք սկզբնական շրջանում նշում էիք, որ նույնիսկ Ադրբեջանի կարծիքը հաշվի կառնվի, նույնիսկ նշում էիք, որ տարբերակներ կարող է լինել, որպեսզի սկաներներ տեղադրեն, որպեսզի իրենք չշփվեն։ Ինչի մասին է խոսքը, որ ճանապարհի մասին։ Հայաստանի նորից եմ ասում,
Դրանք տեխնիկական հարցեր են։ Կարևոր հարցը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը վերահսկում է իր սահմանները, այդ սահմանները հատող բեռների տեսակը եւ քանակը եւ իր տարածքում գտնվող ճանապարհները, թե այդ հատելու ընթացքում սկաներով է դա վերահսկում, արտաքին դա արվում է արվի այնպես, ինչպես մյուս սահմանային, այսպես ասեմ, ինչպես Հայաստանի դիսկորաշում է ասում։ Կարծում եմ, որ նույնն է մնացել։ Կարծում եմ, որ նույնն է, որովհետև ձեր ասածը զուտ այդտեղ տեխնիկական խնդիր է, ու այդտեղ հարցը վերաբերում է ոչ թե բեռնափոխադրումներին, այլ ուղևորափոխադրումներին։ Այնտեղ որոշակի տեխնիկական նրբություններ կային, բայց հիմա մենք ուղևորափոխադրումներից չենք խոսում, մենք բեռնափոխադրումներից ենք խոսում, դրա համար ես ձեր հարցին ի պատասխան ուղղակի առանձնացրեցի բեռները, քանի որ հիմա միայն բեռներից ենք խոսում, քանի որ իսկ դուք ընդհանրապես աղավաղեցիք Արմեն Գրիգորյանի խոսքը, դուք իրավունք չունեք աղավաղել, այն էլ դիտավորյալ, դուք հարց ունեիք, չտվեցիք։ Տորթների առաքելության տարածաշրջանն է մեծանում, ինչով է դա պայմանավորված եւ կապանում եւս իրենք առաքելությունն իրականացնելու կապանում նաեւ Իրանից էին, որ Իրանը հյուպատոսություն դրել Ռուսաստանը եւ հիմա նաեւ եվրոպական դիտորդներն այնտեղ առաքելություն իրականացնում, ինչով է պայմանավորված այս հետաքրքրվածությունը, մրցակցությունը, ինչը։ Ոնց կուզեք կոչեք, բայց ակնհայտ է, որ մեր տարածաշրջանով, այո, բոլոր աշխարհքաղաքական կենտրոնները հետաքրքրված են, հակառակ դեպքում ներկայացված չէին լինի այն ձևաչափով, որով ներկայացված են, եւ շատ դրական եմ գնահատում, որ Եվրամիությունը որոշել է ընդլայնել իր առաքելությունը, դա մեզ միայն օգուտ է, ես այդտեղ որևէ վտանգ մեզ համար չեմ տեսնում։